Մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մետրում։ Այսօր իմ հյուրն է քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալ եմ մեզ ժամանակ տրամադրելու համար։ Դուք հետևում եք գործընթացներին, նաև ձեր վերլուծություններն եք ներկայացնում։ Ձեր գնահատմամբ ինչպես կգնահատեք գլխավոր շտաբի փետրվարի 25-ի հայտարարությունը եւ 3 առաջ օրվա հայտարարությունը։ Ինչ տեղի ունեցավ եւ դա նորմալ էր թե ոչ, խնդրեմ։ Առաջին եւ երկրորդ հայտարարությունները գնահատում եմ առաջինը շատ լավ, երկրորդը նորմալ, երրորդը գնահատում եմ ոչ շատ հասկանալի, իսկ ընդհանրապես թե ինչ է տեղի ունենում գլխավոր շտաբի հետ, փորձեմ ինչքան հնարավոր է, շատ չէ, բայց որոշակի փակագծեր բացել եւ նաեւ իմ կարծիքն ու վերլուծությունը ասել։ Գլխավոր շտաբը արեց հայտարարություն, եթե կարճ ասենք, եւ մնացած գործը թողեց ժողովրդի վրա։ Բայց միաժամանակ կան տվյալներ եւ դրանք շատ վստահելի տվյալներ են թվում, քան վստահելի տվյալներ են, որ գլխավոր շտաբը զգուշացրել է գործադիր իշխանության ղեկավարությանը, որպեսզի ժողովրդի եւ բողոքողների դեմ ոստիկանական կամ ազգային անվտանգության ծառայության կողմից զանգվածային բռնություններ չկիրառեն։ Եվ այս առումով իհարկե դրական է, բայց այն, որ անմիջապես իրենք վախեցան պիտակավորվելու որպես ռազմական հեղաշրջում կատարողներ, եւ ամենասկզբում ես հենց առաջին օրը ասել էի, որ տեղեկություններ ունեմ, որ իրավաբանների հետ են խորհրդակցել հայտարարությունը գրելիս, որպեսզի հետո իրենց հնարավոր չլինի մեղադրել հեղաշրջման փորձի մեջ, դա փաստորեն ըստ էության տրամաբանորեն հաստատվեց եւ այն որ իրենք վախեցան դրանից եւ հետագա այլ նմանատիպ քայլեր, այսինքն հայտարարության պես քայլեր կամ գուցե այլ քայլեր չարեցին, խոսում է այն մասին, որ իրենք իրականում շատ զգույշ փորձեցին լինել, իսկ երբ զինվորականությունը շատ զգույշ է փորձում լինել, ստացվում է անհեթեթ իրավիճակ, որը ստացվում է մշտապես Հայաստանում, ինչպես արդեն մի անգամ ասել եմ, Հայաստանը եւ հայ ժողովուրդը բացարձակ եւ անգերազանցելի չեմպիոն է եւ առաջամարտիկ է անհեթեթություններ անելու հարցում, խոսքը վերաբերում է քաղաքական բնագավառին։ Եվ այդ առումով թե դրականը կա գլխավոր շտաբի հայտարարության մեջ եւ թե նաեւ լրջոպես բացասականը կա դրա հետագա ընթացքի մեջ, որովհետեւ չի կարելի պետության, երկրի եւ ժողովրդի փրկության հարցը նետել ժողովրդի ուսերին, նստել կողքի եւ սպասել։ Եվ ստացվում է այնպես, որ ըստ էության գործադիրի ղեկավարի պաշտոնը զավթած անձը հաղթում է անգամ սեփական բանակին երկրորդ անգամ։ Եվ դա ցույց է տալիս, որ Հայաստանում եւ հայկական ընդհանրապես պետությունում եւ հայկական հասարակական եւ հանրային մշակույթում չկա բավարար քաղաքական գիտակցություն եւ ցավալիորեն ռազմական ղեկավարությունում չկա գիտակցություն, որովհետեւ տարիներ շարունակ անմիջապես հետ խորհրդային շրջանից, որ գալիս է խորհրդային ավանդույթներից, զինվորականների մեջ ստրկամտություն եւ սալդախոնություն է մցվել, ուրիշ բառ չեմ գտնում, քան ռուսերեն այդ բառը կիրառելը, որ այսպես տափակ եւ քառակուսի մտածողություն, որ ամեն ինչին պետք է հետևել տառին եւ օրենքի տառին եւ սահմանադրության տառի ոգուն համապատասխան քայլեր կատարել, անգամ երբ երկիրը կորում է եւ ոչ սահմանադրություն է լինելու դրա արդյունքում, ոչ որևէ օրենք եւ ոչ էլ ժողովուրդ։ Եվ ես իհարկե որևէ կերպ չեմ քաջալերում եւ չեմ խրախուսում որևէ հակասահմանադրական կամ հակաօրինական քայլեր անելը, բայց իհարկե զինվորականությունը գիտե, Հայաստանում չգիտե, բայց աշխարհում գիտեն, թե ինչպիսի, նայեք, զինվորականները պիտի հասկանան, որ այդ հիմարաբանությունը, այդ բացառիկ տխմարաբանությունը, որ պրոտոկոլային առումով թե արևմուտքում եւ թե Հայաստանում հաճախ օգտագործվում է, որ իբրև թե չպետք է զինվորականները ընդհանրապես խառնվեն քաղաքականությանը։ Դա ուղղակի այսպես ամենաանհեթեթ բաներից մեկն է, որ կա։ Զինվորականները խառնվել են եւ խառնվում են քաղաքականությանը աշխարհի ամենատարբեր երկրներում, այդ թվում նաեւ Միացյալ Նահանգներում լիովին օրենքի շրջանակներում, օրինակ երբ Տրամպը մտավախություն կար, որ կարող է չթողնել Սպիտակ տունը,
զինվորականությունը հստակ ակնարկեց պաշտոնապես ընդ որում ամերիկյան գլխավոր շտաբը, որ դա թույլ չեն տա, այսինքն թույլ չեն տա սահմանադրական կարգի խախտում Միացյալ Նահանգներում, որովհետև Միացյալ Նահանգների զինվորականությունը գիտակցում է, որ ինքը սահմանադրական կարգի պաշտպանն է։ Հայաստանում խորհրդային վատթարագույն տրադիցիաները մտել են մեր զինվորականության մեջ, որը կարող է ռազմի դաշտում առյուծի պես կռվել, բայց գալով քաղաքացիական կյանք դառնում է վախվորած, անվճռական եւ բացարձակապես քաղաքական տգիտություն ցուցադրող մի խավ։ Սա ցավալի իրականություն է եւ տեսնում ենք դրա հետևանքները։ Ես դեռևս հուսով եմ, որ Օնիկ Գասպարյանը չի լքի պաշտոնը, եւ եթե լքեց, ապա լրջագույն խնդիրներ են լինելու Հայաստանում։ Պարոն Արտիրոսյան, դուք խոսում եք զինվորականների քաղաքականությանը չխառնվելու այդ վատ սովետական ավանդույթի մասին, Հայաստանում անգամ քաղաքական ուժերն են վախենում քաղաքական process-ների խառնվել եւ քաղաքացիներից շատերն են վախենում եւ ասում են, գիտեք, արվեստագետների մոտ էլ այդ հիմարությունը հաճախ հանդիպում է, չէ, ասում են, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, դա քաղաքական է, քաղաքականացնել, շատերը ասում են, կարծես թե դա վատ բան է։ Եվ ես իրենց համար շատ մեծ անակնկալ ունեմ, որ իրենք բնականաբար գաղափար չունեն դրա մասին, եթե դուք չեք զբաղվում քաղաքականությամբ, շատ հայտնի խոսք են։ Քաղաքականությունն է զբաղվում ձեզանով, իսկ Հայաստանում մի քիչ այլ իրավիճակ է, եթե դու չես զբաղվում քաղաքականությամբ սկսում են զբաղվել նաև տականքները, որոնք եւ որոշում վճռում են թե ձեր, թե երկրի կյանքը եւ որպես կանոն տանում այն կործանման։ Այնպես որ այդ մտայնությունը ամոթալի տգիտագույն մի մտայնություն է, բայց ինչ արած դա է, հիմա պիտի փորձենք փոխել, որպեսզի հաջորդ սերունդը, եթե լինելու են հաջորդ սերունդներ, իհարկե, եթե Հայաստան լինելու է, այդ մտայնությունը չունենան։ Մինչ անցնել եմ մյուս հարցին, ես ձեզ կոչ անեմ, պարոն Մարտիրոսյան, չքաղաքականացնել քաղաքականությունը։ Հիմա ինչ վերաբերում է արդեն շտաբի էս այդ ինձ համար գոնե Հայաստանում բնակվող մարդու վստահ եմ դուք եք հետևում այդ process-ին ինձ համար չգիտեմ գուցե դուք էս էթիկայից ելնելով չեք ասում ինձ համար հասկանալի որ գլխավոր շտաբը ոչինչ չի անելու բայց եթե ոչինչ չի անելու ինչը բանակը տանում է ինչպես դուք նշեցիք եւ ինչպես ես համաձայնում եմ ձեզ այդ երկրորդ անգամ պարտության մենք արդեն ինչ իրավիճակ ունենանք Փաշինյան Նիկոլ որը արդեն բետոնել է իր իշխանությունը թե անսպասելի զարգացումներ կարող են լինել բացառված է բետոնած լինելը, կարող է բետոնել մի քանի օրով կամ մի քանի ամսով լավագույնս, անսպասելի ֆորս մաժորային իրավիճակներ անպայմանորեն լինելու են, այդտեղ որևէ կասկած չունեմ, դա բացառված է որ չլինի, ուղղակի որևէ կասկած չունեմ, որովհետև եթե մեկը գիտի պատմություն որոշակիորեն եւ գիտի քաղաքականություն եւ քաղաքական պատմություն, այդպես իրավիճակներ չեն լինում։ Ընդհանրապես Հայաստանում այն ինչ արկա է այդ իրավիճակը ծայրահեղ եզակի է իր հիմարությամբ իրավիճակը եւ աննախադեպությամբ։ Իսկ դա նշանակում է, որ երևույթային ինչ որ երևույթի պայթյունի հավանականությունը ուղղակի անհերքելի է, որովհետեւ չի կարող ամեն ինչ մնալ այդչափ անբնական, այդչափ հիվանդագին իրավիճակում։ Կամ Թշնամին կհարձակվի եւ կգրավի Հայաստանի կեսը կամ կգրավի ուղղակի ամբողջ Հայաստանը եւ վերջակետ կդնի ամեն ինչին, որովհետեւ սա հրաշալի պահ է իրենց համար դա անելու եւ իրենք դա հրաշալի հասկանում են լինելով շատ խելացի է Թշնամին իմիջայլոց եւ շատ խորը հաշվարկող իր գործողություններում ի տարբերություն մեզ կամ այդպես կանեն կամ ներսում ինչ որ մի բան կլինի ամեն դեպքում բացառված է որ սա երկար կառավարի Եվ Աստված շան, եթե այդպիսի բան լինի, ապա Հայաստանը վերածվելու է բացառիկ բռնապետության, ուղղակի հակատրամաբանականությունը արդեն կլինի տիեզերական մասշտաբների, ես դժվարանում եմ պատկերացնել, թեև բոլորս դժվարանում ենք պատկերացնել, որ սա գալով իշխանության այսպիսի բաներ կանի երկրի հետ, դա նույնպես որևէ մեկը ոչ թե դժվարացնում էր պատկերացնել, այլ ուղղակի անկարող էր պատկերացնել, այնպես որ Չգիտեմ, ես բացառում եմ, բայց հանկարծ մի վարքյան որ մտածում եմ, որ ամենաբացառված բաները Հայաստանում տեղի են ունեցել եւ շարունակում են տեղի ունենալ, մի պահ ցնցվում եմ, ասում եմ կարող է արդյոք լինի եւս մի խելագարություն եւ սա մնա իշխելու։ Պարոն Արտիրոսյան, տեսեք, ակնհայտ է, որ Ռուսաստանի քաղաքական վերնախավը Այսպես Փաշինյանի հետ երկակի խաղ է տանում։ Մի ձեռքով նրան դեռևս սպառում է իշխանության, քանի որ նա հլու հնազանդ է այդ նոյեմբերի 9-ի ստորագրած հայտարարությանը եւ դրա իրականացման այդ մտքին։ Մյուս կողմից էլ ամեն կերպ փորձում են նսեմացնել նրան, նվաստացնել նրան։ Վերջերս
գոնե իշխանական մեդիան փորձեց դա այդպես ներկայացնել, որ Փաշինյանը փորձում է հակակշռել Ռուսաստանին արևմուտքով եւ մասնավորապես ԱՄՆ-ով, ԱՄՆ պետքարտուղարի հետ հեռախոսազրույց էին մեջ բերում, դուք ինչպես է գնահատում այդ հեռախոսազրույցը, դա սովորական մի հեռախոսազրույց էր, թե դա քաղաքական ենթատեքստ ուներ իր մեջ ուղղված Ռուսաստանի Դաշնությանը։ Դա ամենևին սովորական հեռախոսազրույց չէր, բայց ես ձեզ ասեմ, եթե չլիներ Միացյալ Նահանգների բացառիկ դրական վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ, Փաշինյանը իրեն սպաներ, ինքնախարազանվեր, խարակիրի աներ, ինքնահրկիզվեր, պատրեր եւ պատրտեր, չէր կարողանա զանգահարել Էնթոնի Բլինքենին։ Ամերիկայի Միացյալ Նահանգները այդպիսի երկիր է, շատ բարդ է, շատ բարձրաստիճան պաշտոնյաներին երրորդ, հիմա արդեն 4-րդ կամ 5-րդ կարգի երկրներից, ինչպիսին Հայաստանն է, դարձել ցավոք սրտի, զանգ կատարել եւ խոսել։ Հիշում եք, որ Հայաստանի տարբեր ղեկավարներ ուղղակի երազում էին հանդիպել Միացյալ Նահանգների նախագահի կամ գոնե փոխնախագահի հետ եւ այդպես էլ չէր ստացվում երկար տարիներ եւ չի ստացվել։ Հիմա սա բացառված է, որ կարողանար ինքը վերցնել եւ զանգեր կամ ինքը խնդրեր զանգ եւ այդ զանգը տեղի ունենար, եթե դա չլիներ ըստ էության Միացյալ Նահանգների ցանկությունը։ Ուզում եմ ասել, որ եւս թերևս 100-րդ անգամ ասել, որ Փաշինյանը Հայաստանի եւ հայոց պատմության մեջ ամենա պրոռուս, ամենառուսամոլ գործիչն է, ոչ թե նրա համար, որ ինքը շատ է սիրում ռուսներին, այլ որովհետեւ ինքը պարտադրված էր հենց այսպես կոչված հեղափոխության առաջին օրվանից ծառայել ռուսներին եւ ռուսական օրակարգին եւ գնաց գործարքի, որպիսի այն օպերացիան, որ Ռուսաստանը կազմակերպել էր Սերժ Սարգսյանին Կարեն Կարապետյանով փոխարինելու եւ որը ինքը հափշտակեց իր համար, որպիսի ինքը կարողանա դա մարսել։ Եվ այդ օրվանից սկսած նա ամենածայրահեղ պրոռուսն է։ Հիմա շատերը ասում են, որ բայ իր թիմը այսպես այնպես, այդ ամեն ինչը դերասանություն է, պատկեր են ստեղծում իբրև թե պրոարևմտամետ են, երբեմն հիմար խայթոցներ են անում Ռուսաստանի հասցեին, բայց Ռուսաստանի վերաբերմունքը իրենց հանդեպ ամենևին պայմանավորված չէ իրենց պահվածքով Ռուսաստանի հանդեպ։ Ռուսաստանին անհրաժեշտ է փչացնել այս ռեժիմը տարբեր նպատակներով, մասնավորապես եւ հատկապես, դա միակը չէ, բայց մասնավորապես եւ հատկապես նրա համար, որպիսի երբ սա իր պիտանելիության ժամկետը սպառի, ուղղակի դուրս շպրտեն շատ հեշտորեն եւ դա հնարավոր լինի անել շատ արագ։ Եվ այդ պատճառով վարկաբեկում են իրեն եւ օգտագործում են։ Գիտեք, երբ մեկը քո ստրուկն է, պատկերացրեք անտիկ աշխարհում ստրուկ եւ ստրկատեր, ստրուկ, որին անգամ չեն էլ հարգում, որ ուղղակի նողկալի է, քստմնելի է տիրոջ համար, օգտագործում են այդ ստրուկին, տերն օգտագործում է, բայց պիտանելիության ժամկետից կամ չգիտեմ, ստրուկի հիվանդանալուց եւ այլևս անկարող լինելուց որոշակի պահի ծառայելուց հետո ուղղակի շպրտում է դուրս եւ այնպես որպեսզի ասենք ընտանիքի մյուս անդամները չբողոքեն եւ ցույց է տալիս նրա թուլությունները եւ հիվանդությունները։ Այսպիսի մի իրավիճակ է, մի քիչ պատկերավոր ստացվեց պոետիկ միգուցե, բայց սա է։ Այլ հանգամանքներ նույնպես կան, Ռուսաստանը դավաճանել է Հայաստանին պատերազմում, դավաճանել է բացահայտորեն, որպեսզի դա արդարացվի, պետք է դա նետվի սրա վրա, պետք է սրա մեղքերը ռուսական պրոպագանդիստների կողմից դարձվեն շատ տեսանելի եւ որպեսզի իրենց մեղքը նետվի սրա ուսերին։ Դա նույնպես հանգամանքներից մեկն է, բայց օգտագործում են մինչեւ վերջին կետը, օգտագործելու են մինչեւ վերջին կետը եւ կարծում են, որ դրանից հետո շատ հնարավոր է, որ այլ բաներ նույնպես որոշեն անել իր հետ Ռուսաստանից, ես չգիտեմ ինչ, որովհետև այսպիսի մարդիկ սովորաբար ինչ ասեմ, երջանիկ ծերություն չեն ապրում սովորաբար։ Պարոն Արտիրոսյան, բայց այնուամենայնիվ կարծեք թե չասեցիք, որն է ենթատեքստը ԱՄՆ-ի պետքարտուղարի հետ զանգի։ Դուք հիշում եք, որ դրանից առաջ Իսկանդերի հետ կապված պատմությունից ելնելով բավական մեծ ճնշում եղավ ռուսական կողմից Փաշինյանի վրա։ Իսկանդերների հետ սա կապել զանգը Բլինքենի հետ հեռախոսազանգը կապել պետք չէ, չարժե անիմաստ է եւ չկան այդ հիմքերը գոնե իմ կարծիքով։ Ես կարծում եմ, որ դա Միացյալ Նահանգների ժեստն էր Հայաստանի Հանրապետության հանդեպ եւ եւս մի հուսահատ կամ այս պահին գոնե անպտուղ փորձ, քանի որ սա է իշխանության,
Հայաստանին օգնության ձեռք առաջարկելու եւ ձեռք մեկնելու, որովհետեւ Հայաստանում ցավոք սրտի շատերին է դեռ անհասկանալի Ռուսաստանի դավաճանությունը Հայաստանին, բայց Միացյալ Նահանգները դա շատ հստակ տեսել է եւ կարծում եմ, որ հույս ունի, որ քաղաքական շրջանակները որոշակի քայլեր կանեն հենց Հայաստանը փրկելու նկատառումներից ելնելով մերձեցման ուղղությամբ եւ կարծում եմ, որ Բլինքենի զանգը թերևս կապված է այն ձեռքի հետ, որը Միացյալ Նահանգները մշտապես մեկնել է Հայաստանում իհարկե խորհրդային շրջանից եկած սարսափելի խայտառակ պրոպագանդայի արդյունքում այսպես ամերիկյան յուրաքանչյուր ներգրավվածություն պիտակավորվել է եւ տեսնվել է այսպես շատ բացասական գույների մեջ եւ դա շատ անարդար է, բայց եթե այս դավաճանությունից եւ այս իրավիճակից հետո դա պետք է շարունակվի, ապա հայերը իրենք են պատասխանատու լինելու այն ամենի համար, ինչը որ կգա Հայաստանի գլխին, այսինքն զանգ ուղղակի պետք է դիտարկել օգնության ձեռք մեկնելու ցանկություն արտահայտելու համատեքստում։ Պարոն Մարտիրոսյան, Ռուսաստանի մասով, Ռուսաստանի պահվածքի մասով այս պատերազմի ընթացքում ես ինքս էլ տարբեր հարցազրույցների ժամանակ գոնե համաձայնում եմ այն մտքի հետ, որ Ռուսաստանը իր դաշնակցային պարտավորությունները լիարժեք չի արել, բայց տեսեք, խոսվում է Ռուսաստանի անել չանելու մասին, Արևմուտքի եւ ԱՄՆ-ի մասին, որը գոնե շատերիս համար բարեկամական այսպես կողմ էր, ոչ դաշնակցից, բայց բարեկամական կողմ էր։ Հիմա Ադրբեջանին պատերազմի ընթացքում օգնել է Իսրայելը, որը այդ իր ամբողջ գիտական այդ պոտենցիալը դա Ամերիկայից վերցած գիտական ներուժն է։ Բրիտանիային օգնել է եւ նաեւ Ամերիկայի գլխավոր դաշնակիցն է։ Բրիտանիան է օգնել բանին Ադրբեջանին, Արևմուտքի գործընկեր համարվող Վրաստանը իր օդը փակելով, չնայած Վրաստանի դեպքում կարծում եմ մենք եւս մեղավորություն ունենք, Ուկրաինան եւ տարբեր երկրներ, որոնք արևմտյան այսպես կողմնորոշում ունեն։ Հիմա սա արդյոք բարեկամական տրամադրվածության մասին է խոսում։ Դուք ասացիք, ես ուղղակի նշումներ եմ անում, որպեսզի կարողանամ բոլոր հարցերին պատասխանել, եթե ինչ-որ բաց թողնեմ, խնդրում եմ ինչ-որ բան բաց թողնեմ, խնդրում եմ հիշեցնեք։ Դուք ասացիք Ռուսաստանը լիարժեք չի կատարել իր դաշնակցային պարտավորությունները, ես կարծում եմ Ռուսաստանը լիարժեք կատարել է դաշնակցային պարտավորություններ, ոչ թե Հայաստանի հանդեպ, այլ Ադրբեջանի հանդեպ։ Ռուսաստանը ինչպես կարելի է ասել չի կատարել լիարժեք, այսինքն ընդհանրապես Հայաստանի հանդեպ դաշնակցային որևէ պահվածք չի եղել։ Ես չեմ կարծում, որ դա դաշնակցային պահվածք է, երբ 4-րդ թե որերորդ օրը քո դաշնակցին ասում ես, գիտես ինչ կա, քո թշնամին իմ միջոցով քեզ առաջարկություն է փոխանցում, որ դու պարտվես այս չափով, եթե չես ուզում այդ չափով պարտվել, ստիպված կլինես պարտվել ամբողջ չափով եւ ակնկալում է, որ դուք ասես այո, հետո երբ դու ասում ես չէ, 44 օր շարունակ քո դաշնակիցը քեզ այնքան զենք է մատակարարում, որ դու կարողանաս ուղղակի արկերդ աշխատեցնել, բայց ինչպես ասում են օդում կախված շատ ծանրակշիռ թվացող լուրերը, այսպես ձևակերպեմ, անջատում է քո հակաօդային պաշտպանության համակարգը եւ թշնամին խոցում է քո 100 միլիոնանոց տեխնիկան հակաօդային պաշտպանության եւ քո դաշնակիցը ոչինչ չի անում 44 օր նայում է թե դու ինչպես ես մորթվում, սպանվում, հազարավոր զոհեր տալիս եւ հետո հանկարծ ինքը կազմում մի բան, որը քո կործանման փաստաթուղթն է եւ այդ պետության ղեկավարը ասում է, որ ես ինչ կարծեմ, ես եմ կազմել ինքս, խոստովանում է դա, միջավայրը շատ անկեղծ են, ռուսական ղեկավարությունը շատ անկեղծ է եւ չի խափում որևէ բան, ինքը բացահայտ է դա անում, այնպես որ կասկածի կամ վերլուծելու շատ բան չի մնում մեզ։ Դրանից հետո ստորագրել են տալիս այս փաստաթուղթը, դրանից հետո ռազմագերիների հարցը, որը այդ փաստաթուղթում երաշխավորվում է Ռուսաստանի կողմից, Ռուսաստանը որևէ բան չի անում, հա, հետո փորձում են հիմարներին հիմարեցնել, թե մի Մարալ Նաջարյանին ազատել է մի Վալենտինա Մատվիենկո, հա, որ լիբանանյան կառավարությունն է իրականում ազատ արձակել։ Եթե Վալենտինա Մատվիենկոն կարողանում է Մարալ Նաջարյանին ազատ արձակել, ապա թող Լավրովն էլ օրինակ կամ ռուսական մյուս ղեկավարությունը ազատեն մյուս ռազմագերիներին։ Այս հիմարությունները պրոպագանդիստական, որ Հայաստանում կլանում են, ուղղակի սարսափեցնում են իրենց ուժով կլանելու դատարկ ուղերներ, իսկ այդպիսի ուղերներ շատ կան, ինչպես տեսնում ենք մեզանում։ Հիմա
Սա դաշնակցային վերաբերմունքի մասին։ Փաստը անհերքելի փաստը կայանում է նրանում, որ Ռուսաստանի համար Ադրբեջանն ու Թուրքիան շատ ավելի կարևոր են, քան Հայաստանը։ Հայաստանը մանրադրամ էր նրանց գրպանում, տվեցին Ադրբեջանին, զորքերը մտցրեցին ոչ թե մեզ փրկելու համար, այլ որպեսզի ոտնատեղ ունենան եւ ռազմական ներկայություն եւ իրենք էլ դա հանելու են հետո այն բանի արդյունքում, երբ պայմանավորվեն Արցախի մնացած հատվածը հանձնելու։ Արցախը այլևս հայկական չէ, Արցախը այլևս հայկական վերահսկողության ներքո չէ։ Հիմա դուք խոսեցիք Միացյալ Նահանգների մասին։ Միացյալ Նահանգները առաջարկեց սկանդինավյան խաղաղապահներ, երբ դուք ասում եք Միացյալ Նահանգները բարեկամական ինչ-որ քայլեր չարեց, որը շատ բարեկամական քայլ էր, որովհետև սկանդինավները, ինչու հենց սկանդինավներ, ասենք չասեց ֆրանսիական խաղաղապահներ կամ, չգիտեմ, գերմանական խաղաղապահներ, ինչու, որովհետև սկանդինավները համարվում են ամենաչեզոք երկրները եւ ամենաչեզոք ժողովուրդները աշխարհում ըստ էության, եւ սկանդինավները ապահովելու են իսկական անկողմնակալ խաղաղապահություն։ Հաջորդ օրը Նիկոլ Փաշինյանը ակնհայտ է, չէ՞, ինչու հայտարարեց, որ ինքը չի ցանկանում ունենալ սկանդինավյան խաղաղապահներ, ցանկանում է ունենալ միայն ռուս խաղաղապահներ։ Միացյալ Նահանգները նաեւ տեղեկություններ կան, որ պատրաստ է եղել եւ առաջարկ է եղել շատ լուրջ այլ տիպի օգնություն Հայաստանի նույնպես ցուցաբերելու եւ այդ օգնությունը մերժվել է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Երկու անգամ տեղեկություններ կան, որ երկու անգամ լրջագույն օգնություն է առաջարկվել Ֆրանսիայի կողմից եւ այդ օգնությունը մերժվել է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Ես անձամբ այդ տեղեկություններին հավատում եմ 100%-ով։ Հիմա ինչ վերաբերում է Բրիտանիային, դուք չգիտեմ դիտել եք այսօր Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակի Մարիա Զախարովայի ասուլիսը, որը արքայազն Հարի եւ Մեգան Մարկլի հարցազրույցին էր նվիրված գրեթե ամբողջությամբ եւ այսպես ցեխ էր նետում Բրիտանիայի վրա, հիմնվելով եւ շատ ուրախանալով այն փաստից, որ արքայազն Հարին ոչնչացրեց ըստ էության սեփական ընտանիքի վարկը կամ մեծ վնաս հասցրեց այդ Օփրա Ուինֆրիին տված հարցազրույցով եւ այդ ներբրիտանական խնդիրը թակավորական ընտանիքի հետ կապված խնդիրը քաղաքականապես ներկայացրեցին շատ գունեղ գույներով, այսպես բացարձակ ոչ դիվանագիտական եւ ոչ քաղաքական ելույթ էր ներկայացուցիչի ելույթը, արդյունքում ակնհայտ երևաց, որ հակաբրիտանական տրամադրությունները Ռուսաստանի մոտ, ինչպես ավանդաբար վերջին 20 տարիների ընթացքում է հասել են ամենաբարձր կետին։ Հիմա այս համատեքստում պիտի ասեմ, որ Հայաստանում հստակ վարվում է հակաբրիտանական պրոպագանդա եւ Բրիտանիան, որը Հայաստանի առաջին հանրապետության դաշնակիցն ու բարեկամն է եղել եւ շատ օգնել է Հայաստանին, Բրիտանիան, որը երրորդ հանրապետության ընթացքում բավական մեծ աջակցություն է ցուցաբերել Հայաստանին, բայց այդ մասին չի խոսել, դիտարկվում է որպես չարիքի երկիր ռուսական պրոպագանդայի արդյունքում եւ նաեւ բրիտանացիների վրա ամեն կերպ կեղտ է շպրտվում եւ նրանք, ովքեր ինպես փորձում են իրականությունը ներկայացնել, դառնում են այսպես սև-մութ ուժերի ինչ-որ ներկայացուցիչներ, հա, ինչպես հիմա մոդա է դարձել բոլորին Սորոսի պիտակը կպցնելը եւ Սորոսով այսպես աղտոտելը։ Այսինքն, այս հիմարությունները գավառական, տգետ, ամոթալի վիճակներից պիտի հայ ժողովուրդը վերջապես դուրս գա եւ հասկանա, որ ինքը իրավունք չունի դառնալ երկու խոշոր տերությունների թշնամության գործիք եւ ֆանատիկորեն, այսպես անուղեղ ֆանատիկոսությամբ հասարակության առանձին խավերի թույլ տա օգտագործել այդ պայքարի մեջ։ Հիմա սա Բրիտանիայի մասին, Բրիտանիան Հայաստանի դեմ որևէ քայլ պատերազմի ընթացքում չի արել, դուք ասիք Բրիտանիան հակա հայաստանյան բան է արել, ես պիտի խնդրեմ, եթե դուք տվյալ ունեք հայտնեք եւ խոսենք այդ տվյալների եւ փաստերի մասին, եթե պիտի ասեք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քվեարկությունը, ապա որևէ փաստ չկա, որ դա եղել է Բրիտանիան, ընդհակառակը կան լուրջ կասկածներ, որ դա եղել է մեկ այլ պետություն, որը Հայաստանին բարեկամական պետություն է, եւ դա արել է իր տեսակետից ըստ իրենց արդարացված։ Եվ դա թողնենք մի կողմ, Բրիտանիան որևէ քայլ չի արել։ Ինչ վերաբերում է Իսրայելին, Հայաստանը հնարավորություն է ունեցել Իսրայելի հետ բարեկամական հարաբերություններ կառուցելու, Հայաստանը ինչպես սովորաբար արել է սեփական շահերին վնաս, որպեսզի հանկարծ ռուսները չխանդեն, այլոց հետ հարաբերություններ չի զարգացրել, որպեսզի հանկարծ իրանցիները չխանդեն
Թեև իրանցիները չէին խանդելու, որովհետև իրանցիները բարեկամություն են անում շատ երկրների հետ, որոնք Իսրայելի հետ շատ լավ հարաբերություններ ունեն։ Բայց Հայաստանը, պաշտոնական Երևանը ստրկամտորեն չի զարգացրել հարաբերությունները Իսրայելի հետ, ընդհակառակը փչացրել է։ Հայաստանում ազատ սկսել է տարածվել հակասեմիտիզմը, որը նույնպես խորհրդային ժամանակներից կամ նախախորհրդային դեռևս ցարական ժամանակներից արհեստականորեն ներդրված երևույթ է հայ ժողովրդի մեջ, որպեսզի թշնամանք առաջացնի հրյաների հանդեպ, եւ դա գիտենք, որ Հայաստանում տարածված է ցավոք սրտի, եւ Հայաստանը բաց է թողել տարածաշրջանի հզորագույն խաղացողներից մեկի հետ լավ կամ գոնե նորմալ հարաբերություններ ունենալու հնարավորությունը։ Գիտենք, համընդհանուր հայտնի փաստ է, որ Իսրայելը առաջարկել է ռազմական համագործակցություն Հայաստանին, Հայաստանը մերժել է, Ադրբեջանը չի մերժել։ Ադրբեջանը գտնվել է շատ ավելի խելացի եւ շատ ավելի իմաստուն։ Եվ Ադրբեջանը օգտվել է։ Հիմա Իսրայելը Հայաստանի դաշնակիցն է, ոչ։ Իսրայելը Ադրբեջանի հետ է դաշնակցում։ Իսրայելին մեղադրելու բարոյական իրավունք մենք չունենք։ Եթե մտնենք խոր բարոյականության դաշտ, դա ու այլ խնդիր է, թե ովքեր ինչպես կմեկնաբանեն։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգներին, Միացյալ Նահանգները, չնայած նրան, որ առաջարկել է օգնություն, բոլոր հիմքերը ուներ որևէ կերպ լավ տրամադրված չլինելու Հայաստանի հանդեպ, որովհետև եթե դու հանդիսանում ես Միացյալ Նահանգների թշնամի պետության, որը ըստ էության Ռուսաստանն է, ցավոք սրտի կա այդ հակամարտությունը այդ երկու պետությունների միջև, եւ դա փաստ է։ Եվ եթե Հայաստանը հանդիսանում է Ռուսաստանի անմնացորդ նվիրյալն ու վասալը, եւ միակ պետությունն է, որը ռազմական կոնտինգենտ, թեկուզ փոքր, բայց ռազմական կոնտինգենտ է ուղարկել ռուսական դրոշի ներքո Սիրիա, սպասարկելու Ռուսաստանի շահերը մի տարածաշրջանում, որտեղ շատ ուժեղ են Միացյալ Նահանգների շահերը, դու հանդիսանում ես ըստ էության հակառակորդ առնվազն հակառակորդ պետություն Միացյալ Նահանգներին եւ չնայած դրանից հետո Միացյալ Նահանգները բացառիկ դրական վերաբերմունք է ցուցաբերում Հայաստանի հանդեպ։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ չունենալով որևէ պարտավորություն Հայաստանի հանդեպ, իսկ հայերը չգիտեմ ինչի, կարծում են, որ ամբողջ աշխարհը իրենք պիտի դաշնակից չլինեն, իրենք պիտի ինչ կեղտ ասես խոսեն տարբեր երկրների հանդեպ, քվեարկեն ինչպես ուզում են տարբեր երկրների դեմ, շահերի դեմ, հանուն Ռուսաստանի, բայց այդ երկրները պիտի վազելով գան եւ պաշտպանեն հայկական եւ Հայաստանի շահերը։ Սա Մարտիրոսյան, բան բան է։ Ես ձեր որոշ պնդումների հետ իհարկե կհամաձայնեմ, բայց տեսեք, մենք միշտ դիտարկել ենք Արևմուտքը որպես մարդու իրավունքների պաշտպանի կողմ, հա, միշտ իրենց համար առաջնային եղել մարդու իրավունքները, բայց այս պատերազմի ընթացքում Ադրբեջանը տասնյակ ձևերով, արգելված զենքերով խախտեց արցախցիների իրավունքը եւ Արևմուտքը գոնե հայտարարությունների մասով, լավ օգնության մասով որոշ պնդումներ ձեր ընդունեցի, բայց հայտարարություններ, որոնք վերաբերում են մարդու իրավունքներին, այդպես խիստ դատապարտող չեղան, երբ ակնհայտ էր Ադրբեջանի պահվածքը եւ գործողությունները հակամարտկային, թե այստեղ Հայաստանը էլի ճիշտ չի աշխատել։ Հայաստանը ճիշտ չի աշխատել, որովհետև դուք պատկերացնում եք մի երկիր, որտեղ դրա մասին բարձրաձայնում է միայն մարդու իրավունքների պաշտպանը։ Իշխանությունը ամեն ինչ անում էր, որպեսզի այդ ամեն ինչը պաշտոնական պետական մակարդակով դուրս չգա աշխարհ։ Տեսեք, եթե դու պետական մակարդակով իսկ մարդու իրավունքների պաշտպանը, դա գործադիր իշխանության ներկայացուցիչ չէ, դա արտգործ նախարար չէ, դա երկրի վարչապետ չէ, այո, Արման Թաթոյանը աշխատել է հրաշալի եւ վաստակել է բոլորի հարգանքը, բայց դա չի նշանակում, որ Արման Թաթոյանը այն պաշտոնյան կամ այն ինստիտուտն է, որը կարող էր հասցնել կամ պահանջել այլ պետություններից անել հայտարարություններ։ 1. Երկրորդ հերթին հայտարարությունները ըստ էության ոչինչ չարժեն։ Գոյություն ունի քաղաքականություն, մարդու իրավունքների շահեր, բան, այդ շահերը հրաշալի պաշտպանվում են, եթե դու դաշնակից ես։ Ռուսաստանը արեց այդպիսի հայտարարություններ, չարեց, նայեք այսօրվա նույն Մամուլի Ասուլիսը Մարիա Զախարովայի, ինչպես Ադրբեջանի ագրեսիվ նոր պատերազմի Ալիևի արած նոր պատերազմի ակնարկները, մասին ակնարկները եւ Զանգեզուրը եւ Երևանը ադրբեջանական տարածք լինելու մասին հայտարարությանը ինչպիսի մեղմությամբ եւ անտեսելով անցավ առաջ։ Դուք լսել եք, որ Ռուսաստանը որևէ կերպ դատապարտի այն ինչ անուայն վայրագությունը, որը կատարում էին ադրբեջանական զինված ուժերը հայերի նկատմամբ։ Ոչ։ Դե մարդու իրավունքների մասով մեկ անկալիքներ չունենք Ռուսաստանը։ Այսինքն Ռուսաստանը ունում է, որ Ռուսաստանը մարդու իրավունքների վրա թքած ունի։
Ես ընդունում եմ, որ մարդու իրավունքների դրոշակակիրը Ռուսաստանը չէ, ամեն դեպքում։ Բայց թքած ունի չէ, որ ընդհանրապես ոչինչ չի ասում, պարտադիր չի դրոշակակիր լինել, որպեսզի մի բառ ասես։ Կարող ես մի բառ ասել, դա չես ասում։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք։ Հիմա արևմուտքը դրոշակակիր ինչ է նշանակում դրոշակակիր։ Տարբեր տեղերում տարբեր բաներ են տեղի ունենում։ Գիտեք, Ռուանդայում էլ ցեղասպանություն է տեղի ունեցել, եւ Միացյալ Նահանգների վարչակազմը այդ ժամանակ, Քլինտոնի վարչակազմն էր, հրաժարվեց ցեղասպանության ժամանակ ճանաչել ցեղասպանություն, թեև դատապարտում էր։ Շատ պարզ պատճառով, որովհետեւ Սոմալիում ռազմական սարսափելի աղետի էր ենթարկվել Միացյալ Նահանգների հատուկ կոնտինգենտը, եւ դրանից հետո Աֆրիկայում ռազմական կամպանիայի մեջ ներգրավելու որևէ ռեսուրս չուներ։ Հիմա այստեղ կա Թուրքիայի եւ Ադրբեջանի գործոնը եւ Հայաստանի գործերը, որ ռուսական վասալ էր եւ մերժում էր օգնության առաջարկները Ամերիկայի եւ Ֆրանսիայի։ Այստեղ նույն տրամաբանությամբ, պարոն Մարտիրոսյան, նույն տրամաբանությամբ պնդումներ կան, որ Ռուսաստանին Թուրքիան ամեն կերպ փորձում է ներքաշել մեծ պատերազմի հետ եւ Ռուսաստանի զսպվածությունը կապված է նրա հետ, որ ինքը չի ցանկանում գնալ ավելի լայնամասշտաբ պատերազմի, հենց ուղիղ իր զորքերով Թուրքիայի դեմ։ Ռուսաստանը փորձեց կասեցնել պատերազմը, Ռուսաստանը կարող է ընդհանրապես պատերազմ թույլ չտալ։ Առանց Ռուսաստանի թույլտվության ընդհանրապես Թուրքիան չէր ներգրավի։ Եթե ասում ենք, որ հակաօդային պաշտպանություն Հայաստանը չի ունեցել, նայած մտածեք, ռուսները ունեն տեխնիկա, որով բայրակտարները չեն աշխատում, որի գործունեության արդյունքում, հա, ընդհանրապես պրիմիտիվ տրամաբանություն է այստեղ պետք։ 1. Երկրորդ հերթին, ես չեմ ուզում արդեն այդ պատերազմի մեխանիկայի մեջ մտնեմ, դրանք շատ պարզ բաներ են։ Երկրորդ հերթին, Ռուսաստանը ոչ միայն չի ուզում, այլև չի կարող կասեցնել Թուրքիային, եւ միայն այն հանգամանքը, որ Թուրքիային բերեց Հարավային Կովկաս, ցույց է տալիս, որ Ռուսաստանը հեռանում է Հարավային Կովկասից, Ռուսաստանը Հայաստանը հանձնում է Թուրքիային եւ Ադրբեջանին, եւ այդ տխմարագույն միֆերը, թե ռուսների եւ թուրքերի միջև մենք ընտրում ենք ռուսներին, ուղղակի կործանարար են մեզ համար, որովհետեւ մենք պիտի հասկանանք, որ ռուսներ այլևս չկան տարածաշրջանում, այո, կան զորքով, զենքով շատ ավելի մեծ ներկայությամբ, բայց դա միայն նրա համար է, որպեսզի թուրքերը ամրանան այստեղ։ Ինչի համար, որովհետեւ տեղի ունեցել գործարք, որովհետև Ռուսաստանը չի կարող պահել այլևս Հարավային Կովկասը, Ռուսաստանը ծանրագույն վիճակում է եւ արևմուտքի դեմ պայքարում եւ նաեւ սեփական տնտեսությունը պահելու համար Թուրքիան եւ Ադրբեջանը սարսափելի կարևոր գործընկերներ են դարձել իրենց համար։ Միայն մի փոքրիկ դետալ բավարար է հասկանալու, թե ինչպես Ռուսաստանը մեծագույն ջանքերով Թուրքիային բերեց խաղի մեջ, դա այն է, երբ Թուրքիան, որը ըստ էության ոչ Մինսկի խմբի համանախագահներից էր, Մինսկի խմբի անդամ է, բայց համանախագահներից չի, ոչ երբևէ որևէ ներգրավվածություն թույլ է տրվել Թուրքիային, մասնավորապես Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի կողմից ունենալ խնդրի կարգավորման հարցում, դեպ կարգավորում չի եղել խնդրում, հա։ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան երբևէ թույլ չեն տվել Թուրքիային մասնակցել, թեև Թուրքիան միշտ ուզեցել է։ Ռուսաստանը բերում է եւ ակնայում ադրբեջաներենով Աղդամում բացում է մոնիտորինգային կենտրոն, որը ըստ էության մոնիտորինգային կենտրոնի մոնիտորինգ անում են երկու կողմերին, երբ հավասար վերահսկողություն է լինում։ Թուրքական եւ ռուսական դրոնները թռչում են հայերի վերահսկողության ներքո դեռևս գտնվող տարածքում եւ ով գիտի Հայաստանի Հանրապետության որ մասերում նույնպես, միգուցե նաեւ Երևանի վրա են թռչում, հա, այդ դրոնները, եւ կատարում են բացառիկ եւ բացարձակ հետախուզական եւ քարտեզագրական եւ տեղորոշման աշխատանքներ, ինչ մոնիտորինգի մասն է խոսքը։ Նույն սրահում մի մասում նստած են թուրք զինվորականները, ակնայում, հայկական ակնայում, որը Ադրբեջանը գրավել է եւ կոչվում է Աղդամ ադրբեջաներենով։ Եվ մյուս կողմում, մյուս թևում ռուսներն են։ Դուք պատկերացնում եք, որ ռուս Ռուսաստանի մեծագույն ցանկության թուրքական զորքը գար եւ նստեր միևնույն սենյակի մեջ մոնիտորների առջեւ եւ դրոններ աշխատեցնեին հայկական տարածքների վրա, հա, եւ հայերին վերահսկեին թուրքերը առանց ռուսների թույլտվության։ Այս նույն համատեքստում այդ հիմարություններից է նաեւ մենք մի պահ խոսեցինք մինչեւ հարցազրույցը Halo Trust-ի մասին այդ հիմարությունը, հա, որ ասում են, որ ականապատված տարածքները իբրև թե փոխանցել է Բրիտանիային, հա, դա Ռուսաստանից եկող ռոպագանդիստական քայլ է էլի, իրենցից պատասխանատվությունը կատարվածի կատարվողի համար նետելու արևմուտքի մասնավորապես Բրիտանիայի վրա, Անգլիայի վրա։ Տեսեք, Halo Trust-ը մասնավոր կազմակերպություն է, հայկական բանակը չէր կարող առանց հայկական բանակի Halo Trust-ը չէր կարող քարտեզներ ունենալ ականապատված տարածքների 1
Երկրորդ հերթին, եթե բանակը հայկական ականապատել է, գիտենք որ չէր ականապատել, այս պատերազմի ժամանակ հայկական բանակը ըստ էության չի ականապատել ոչինչ, եւ դրանում է խնդրեմը։ Եվ նախապատրաստական աշխատանքներ տանելիս 30 տարի, որոնք չեն էլ եղել, այդպիսի աշխատանքներ չեն եղել։ Ականապատում չի իրականացվել, ընդհակառակը ականազերծում է իրականացվել։ Եթե ականապատած լիներ հայկական բանակը, չէր տա որպեսի Ադրբեջանը մաքրեր այդ ականները։ Դա հայկական կողմի խնդիրը չի եւ քարտեզագրելու խնդիրը պատերազմի ժամանակ չի եղել, որտեղ այնպեսի պատերազմ էր, որ հայերը ոչ կարող էին ական դնել, ոչ քարտեզագրել։ Եթե ական դնեին, Շուշիի ճանապարհը կդնեին։ Եվ երրորդ հերթին, ինչ հալոտրաստ, Ռուսաստանը ունի արբանյակներ, Թուրքիան ունի արբանյակներ, այնտեղ որտեղ ականապատման, զանգվածային ականապատման եւ ականային դաշտերի տարածքներ են ստեղծվում, այդտեղ մարդկային զորքերի շարժը հատուկ բնույթ է կրում, որը շատ հեշտ հնարավոր է տիեզերքից ֆիքսել։ Ադրբեջանը ունի 2 ռազմական արբանյակ, Թուրքիան ունի արբանյակներ, Ռուսաստանը ունի արբանյակներ։ Ինչ հալոտրաստ, փոքրիկ մի հասարակական կազմակերպություն, որը անգլիական դոնորների գումարներով ամենտեղ զուտ մարդասիրական հիմունքներից ելնելով, մասնավորապես սկսվել է կարծեմ Աֆղանստանում, եթե չեմ սխալվում, եւ այլ երկրներում, որպեսզի երեխաները չպայթեն քաղաքացիական բնակչությունը չպայթի, ականազերծում են քաղաքացիական հողերը։ Եվ իրենք տվեցին այդ նույն բանով UNICEF-ի ղեկավարին, չէ, ինչ որ խնդիր էր եղել եւ Հայաստանի դատախազությունն անգամ ստիպված էր ասել, որ որևէ լրտեսության մասին խոսք չի գնում։ Եվ այնուամենայնիվ չզլացավ ռոպագանդան կեղծիք նետել հրապարակ, թե UNICEF-ի ղեկավարը լրտեսել է հոգուտ Ադրբեջանի եւ Բրիտանիայի։ Ինչ պիտի լրտեսել։ Այդ դեպքում ինչու հեռացավ առանց որևէ բացատրության։ Կոնֆլիկտ է եղել, ինչ որ խնդրի շուրջ անհամաձայնություն է եղել կամ չգիտեմ ինչ է եղել։ Ես չգիտեմ ինչ է եղել։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության դատախազությունը պաշտոնապես եւ դա Նիկոլ Փաշինյանին ենթարկվող հիմնարկ է, հա, ամենապրոռուս ղեկավարին հայտարարում է, որ որևէ լրտեսության պարագայի մասին իրենց հայտնի չէ։ Ազգային անվտանգությունը որևէ հայտարարություն չի արել այդ կապակցությամբ։ Ինչ լրտեսություն։ Եթե ինչ որ լրատվամիջոց նման բան է նետում հրապարակ, ուրեմն դա պիտի դառնա քննարկման թեմա, ակնհայտորեն հակարևմտյան ռոպագանդա է։ Այս ռոպագանդա, տեսեք, ես պրո-արևմտյան ռոպագանդա չեմ տանում։ Ես վերլուծում եմ եւ ասում եմ, մեզ համար, հայերի համար, ազգային անվտանգության, ազգային գոյության վտանգի խնդիր է իրավիճակը չգնահատել ճշգրիտ եւ չտեսնել այն իրական պատկերը, որը կա մեր կյանքում։ Ժամանակն է սթափվելու։ Հաջորդ պատերազմը սարերի հետևում չէ, ընդհակառակը շատ մոտ է կարծում եմ։ Կարող է ինչ որ հրաշքով այնտեղի չունենալ։ Բայց եթե այնտեղի ունեցավ, ռուսները մեզ ընդհանրապես չեն պաշտպանելու։ Պարոն Մարտիրոսյան, դուք նոր պնդում եք, որ Ռուսաստանը հեռանում է տարածաշրջանից եւ Հայաստանը թողնում է Թուրքիային։ Այդ դեպքում պատերազմում է դա լինելու։ Մի րոպե, բա որ թողնում է Թուրքիային, հո այնպես չի, որ հայ բնակչությունը կամ Հայաստանի Հանրապետությունը Նիկոլ Փաշինյանը անպայմանորեն այդպես կանի, բայց ժողովուրդն ու բնակչությունը կամ բանակը այդպես չեն անի, չէ՞, դռները բացեն, ասեն էստի համեցեք։ Եկեք օպերան, տանկերը կանգնեցրեք օպերայի բակում եւ այլն։ Բա պատերազմով պիտի վերցնեն, բայց ինչպես պիտի վերցնեն։ Պիտի ռազմական հարձակում գործեն։ Իմ ասածը դա է, ես որևէ բանով հասկանալի։ Պարոն Մարտիրոսյան, մի ճշտում էլ անեմ ձեզ հետ, դերևս միջև ամփոփել է։ Դուք պնդում եք, այսինքն ըստ ձեր վերլուծության արևմտյան ընկերությունները, որոնք տնտեսական լուրջ շահեր ունեն Ադրբեջանում, անտեսելով այդ շահերը փորձել են հայանպաստ գործունեություն ծավալել։ Այդ թվում նաև Բրիտանիան, որը ադրբեջանական նավթում խոշոր բաժնետեր է եւ հիմնական խոշոր չի 30% BP-ում British Petroleum-ում Բաքու Ջեյրանի, որը ամենևին մեծ տոկոս չի Բրիտանիայի համար, Բրիտանիան ունի շատ ավելի մեծ տոկոսային հետաքրքրություններ եւ շահեր ամենատարբեր երկրներում։ Մեկ, երկրորդ հերթին պիտի հասկանանք, որ British Petroleum-ը ինքնին անգամ այլևս թերևս բրիտանական ընկերություն չէ, դրանք կոչվում են multinational corporations, այսինքն մի բան կարող է կոչվել British Petroleum, սկսվի Բրիտանիայում մի փոքրիկ գրասենյակից, վերածվի խոշոր կորպորացիայի եւ դառնա տրանսնացիոնալ կորպորացիա, այսինքն միջազգային, վերազգային կորպորացիա, որտեղ բաժնետերեր են ամենատարբեր պետություններ, ամենատարբեր խաղացողներ եւ այլն եւ այլն։ Դա մեկ։ Երկրորդ հերթին պիտի հասկանանք, որ խոշոր աշխարհակահաղական շահերի հարցում միշտ չէ, որ կորպորացիաները կամ ընկերությունները որոշում են պետության շահերը։ Թուրքիան եւ թուրքական գործոնը այնպիսի սպառնալիք է Եվրոպայի եւ Արևմուտքի համար եւ նաեւ Ասիայի համար այլևս։ Խոսքս չի գնում թուրքախոս Ասիայի մասին։ Խոսքս գնում է Հեռավոր Արևելքի մասին։
մասնավորապես Չինաստանին, որ եւ Եվրոպայի համար, այդ հում արևելյան Եվրոպայի համար, որտեղ ամենալավն են այդ սպառնալիքը հասկանում, որ որևէ տնտեսական շահ չի կարող գերակշռություն վերցնել դրա նկատմամբ։ Ես բերեմ մի օրինակ։ Ընդամենը 2 շաբաթ առաջ Մեծ Բրիտանիայում բրիտանական մամուլը սարսափելի քննադատության ենթարկեց Բորիս Ջոնսոնին, որը առևտրային ոչ մեծ պայմանագիր էր ստորագրել Թուրքիայի հետ։ Հիմքերը նրանք էին բրիտանական հասարակության եւ մամուլում բերվող դժգոհության, որ Բրիտանիան իրավունք չունի սերտորեն համագործակցել անգամ գտնվելով տնտեսապես վատ վիճակում, Բրիտանիան տնտեսապես լավ վիճակում չի հիմա, համագործակցել Թուրքիայի պես մարդու իրավունքները չհարգող եւ տարածաշրջանային եւ միջազգային վտանգավոր նկրտումներ ունեցող պետության հետ։ Հայաստանում այնքան են մնացել ռուսական ռոպագանդայի տակ, որ ուղղակի կուրացել են եւ չեն հասկանում, որ Բրիտանիայում կա լուրջ ընդդիմություն ընդհանրապես Թուրքիայի հետ որևէ հարաբերությունների մասին լսելու հարցում։ Այսինքն թե հասարակությունը, թե քաղաքական իստեբլիշմենթը եւ թե մամուլը, որը ի տարբերություն Հայաստանի շատ հզոր է Բրիտանիայում քաղաքական առումով, բոլորը դեմ են Թուրքիայի հետ որևէ համագործակցության։ 1. Համար 2. Հայաստանում շատ քչերը գիտեն, որ Բրիտանիան ամենևին ընկայսրությունը չի ինչպիսին էր 100 տարի առաջ, որ Բրիտանիան ներսում լրջագույն խնդիրներ ունի, որ հիմա տեսանք, որ անգամ միապետությունն է սասանվում եւ լուրջ խնդիրներ ունի անգամ պալատի մակարդակով, որ կառավարությունը ամենևին ուժեղ դիրքերի վրա չէ, որ տնտեսությունը ուժեղ դիրքերի վրա չէ եւ բրիտանացիները շատ վաղուց չեն զբաղվում էքսպանսիոնիստական քաղաքականությամբ։ Հայերը մնացել են եւ Հայաստանը մնացել է խորհրդային ռոպագանդայի տակ եւ այդ ռոպագանդան ավելի ու ավելի է ուռճացվում։ Դա մեկ, երկրորդ հարցը այն էր ընդհանուր ձեր տված հարցը, որ ինչպես արևմուտքը կարող էր Ադրբեջանին չօգնել։ Ես ասեցի, սպառնալիքը, որը գալիս է Թուրքիայի եւ Ադրբեջանի միավորումից եւ բացառիկ հզորացումից եւ դրա հետևանքները մենք տեսել ենք Եվրոպայում, նաեւ դեմոգրաֆիկ, այսինքն ժողովրդագրական պատկերի փոփոխման միջոցով շատ ավելի ծանրակշիռ հանգամանքներ են, որպեսզի արևմուտքը ցանկանա օգնել Հայաստանին, քան աչք փակել Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա։ Բայց քանի որ Հայաստանը ինքնասպանորեն նետվում է նրա գիրկը, ով իրեն վաճառել է եւ դավաճանել է, բնականաբար արևմուտքը չի կարող ասի, գիտեք, աղաչում եմ, պաղատում եմ ձեզ, թույլ տվեք հակառակ ձեր կամքի եւ բռնի Հայաստանի ձեռքերը, ասի թույլ տվեք, մենք ձեզ օգնենք։ Այդպես չի լինում։ Դա միայն հիմարները կարող են այդպիսի բան հուսալ, ասեն, թողեք մենք գնանք մեզ խեղտողի, մեզ վաճառողի, մեզ դավաճանողի մոտ, որը ձեր թշնամին է։ Բայց դուք եկեք մեզ փրկեք ու մենք դրան պիտի ընդդիմանանք, բայց միևնույն է դուք պիտի գաք մեզ փրկեք։ Հասկանում եք, աբսուրդ է այս ամբողջի։ Մենք ապրում ենք աբսուրդի մեջ, որովհետև 30 տարի մենք տգիտացվել ենք եւ մեր ուղեղները լվացվել են ռոպագանդիստական թեզերով, որոնց տակից մենք որևէ կերպ անգամ այս ահավոր արհավիրքից հետո չեն կարողանում դուրս գալ։ Շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյան, հետաքրքիր բովանդակային ես քննարկման համար։ Ես կարծում եմ նաև այսպիսի քննարկումները օգնելու են ձեր ասած այդ 30 տարվա մոլորության տակից դուրս գալու։ Ստեսություն, լավ մնացեք։ Շնորհակալություն։